Абрикосовое дерево называют праздником документального кино. Без пафоса и одиозности красных ковровых дорожек и грандиозных церемоний этот фестиваль уже второй год объединяет кинематографов из разных уголков планеты. Выступают платформы, которые передают широкой общественности обычаи и традиции, народное искусство и ремесла, быт и нравы больших и малых народов мира. Գիտեսեմ, որ ընտրված կոնկուրսի համար 34 ֆիլմը, եթե մյուսից լավն է, շատ խիստ բան է, սելեկցիա է դարձել, և բոլորը կարող են այս տարվա հավաքները շարունակել. Международный кинофестиваль этнографического и антропологического документального кино проводится уже во второй раз. В этом году он стартовал 1 октября и завершился 5-го. Կարծում եմ իմ ամենասիրած փառատոններից մեկը ընդհանրապես աշխարհում էթնոգրաֆիկ ֆիլմերի փառատոններն են, որոնք շատ մոտիկ են ֆիլմերին։ Եվ ես եմ մոտ էթնոգրաֆիկ ֆիլմերին, որովհետև դրանք մնայուն են և չեն հնանում այդ ֆիլմերը։ Այդ ֆիլմերը շատ կարևոր են, որպեսզի մարդիկ իմանան անցյալը, ներկան և ապագան։ Եվ Ոսկե ծիրանի փառատոններից մեկի ժամանակ, 2 տարի առաջ, երբ պարոն Զաքոյանի հետ մենք խոսում ենք փառատոնի մասին, որը պետք է արվի էթնոգրաֆիկ ֆիլմերի, և Միքայել Ստամբոլցյանը, կարծեմ ինքը հորինեց այդ առումը, ասես կոչենք ծիրանի ձառ, որովհետև ինչ որ ծիրանի Ոսկե ծիրանից ծնվում, պետք է ծիրան անունն ունենա, կամ ծիրանի կորիզ, կամ ծիրանի ծառ, և այդպես էլ կոչեցինք։ Եվ մենք հիմա և հոգևես և բարոյապես պահասխանատու ենք այս փառատոնի համար, և երջանկության ուրախությամբ նայում ենք, որովհետև փոքր փառատոն է, բայց շատ համով է։ Սարերի գյուլս, կրակնեն գես իրդս գերվիմ գվարվիմ, վայ գիտի բլբուլս, ջերինը մացարավիմ դե շուտարի։ Վայ բաշկան եկա, խադր բաշկան, բայ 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 на культурном пространстве. То есть я считаю, что у Армении, как у организаторов, очень много шансов. У абрикосового дерева есть 2 конкурсные программы – 30 минут и меньше, 30 минут и больше. Также есть внеконкурсная программа, в рамках которой показывают старые и новые игровые и неигровые фильмы с этнографической и антропологической фактурой. Вообще по образованию первым я историк, поэтому мне антропология близка, поэтому, соответственно, мои работы как режиссера, они тоже близки к антропологии. Мой фильм, он конкретно очень антропологический. Вот. И я хотела бы, чтобы люди тоже больше понимали, что антропология – это не всегда этнография, это разные вещи, это, то есть именно наука о человеке, это может быть изучать и современность тоже. Организаторами «Абрикосового дерева» выступили РАО и Общественная организация развития киноискусства «Фильма Даран». Կարևոր է, որ աշխարհից տարբեր երկրներից մենք հյուրընկալել ենք դոկումենտալիստների, որոնք ես կարծում եմ, որ յուրաքանչյուրը յուրահատուկ է, և հատկապես մեզ համար դա մեծ պատիվ է, որ մասնակցում ենք, որովհետև կարծում եմ և ուսանողների համար, և ընդհանրապես հայ մշակութային կյանքում սա երևույթ է. Եվ ինչու ոչ, հիմա մենք դրանով իսկ ինչ-որ մի նշաձող ենք սահմանում, որ կուզեինք անպայման տարածվեր նաև այս մշակույթը, դոկումենտալ կինոն ընդհանրապես, ուրախ եմ, որ մեզ հաջողվել է արդեն ստեղծել մի ռեժիսորական դպրոց, որտեղ մեր տաղանդավոր երեխաները և
ուսանողները հնարավորություն ունեն իրենց մասնագիտական կրթությունը ստանալու։ На участие в фестивале были отправлены заявки на 200 фильмов из 40 стран мира. Отобранные картины организаторы уже считают победителями. Ուսանողների համար սա իրոք շատ անհրաժեշտ է, համենայն դեպս որոշ բաժինների ուսանողների համար, հումանիտար ֆակուլտետների, որոնք զբաղվում են հասարակության խնդիրներով, ազգի խնդիրներով, ազգագրությամբ, մշակույթով, քանի որ մենք գնում ենք դեպի ակունքները եւ ոչ միայն տեսնում ենք ազգագրությունը այնպես, ինչպես դա արվում է մեզ մոտ, մեր երկրում, կամ ինչպես պիտի արվի, պիտի ներկայացվի մեր երկիրը, այլ նաեւ տեսնում ենք, թե ինչպես են դա անում ուրիշները եւ բացի այդ, նաև մարդաբանական մոտեցումն է կիրառվում շատ ֆիլմերում, որոնք ես տեսա այս ընթացքում։ Место открытия фестиваля совсем не случайно. Отель «Шелковый путь» станет домом, который для каждого участника на какое-то время будет родным, полным уюта и не в пафосном смысле национального колорита. Я
Իմ երազ սեղած է իբրև էթնոլոգի, իսենք կամ անթրոպոլոգի, ես երազ էի վավերագրական ֆիլմերն էլ օրնակ, առաջին դարիներից, բայց չկարողացա, ուրեմն, բայց մեջս է այդ բաները, ուրեմն, որ այստեղ է եկավ, և ես Գարեգին Զաքոյանին հետ ուրեմն փախտավորություն ունեցածեմ 25 տարի է, մենք ընկերություն ունեցած ենք միասին, ես Սան Ֆրանցիսկո Film Society-ի անդամ եղած եմ, 1-2 տարի խորհրդի անդամ եղած եմ, հոն ուրեմն մենք 93 TV-ին բարոն Արդավազ Փելեշյանը ունեցանք, և ես իրեն հետ հոն բավականին շփվեցա, ուրեմն ֆիլմը ինձի հարազատ է, մանավանդ վավերագրական ֆիլմերը, ասեմ, էթնոգրաֆիկ դոկումենտարի ֆիլմերը շատ հարազատ են, և ուզեցի այս հիմնարկին մեջ մի դեղ դալանոր, այսինքն որովհետև ինչ որ ես չէի կարողացած ընել, հիմա գուզեի ասենք դեղ դալ, որ այդ իմ ցանկությունները իրականանային կամ դրսևորվեին։ Фильмы были представлены как в столице, так и в городе Гюмри. Гости также посетили село Уджан, где смогли напрямую прочувствовать соль, перец и прочие пряности быта армянской деревни. В учебных заведениях Армении, в том числе и в нашем университете, состоялся ряд мастер-классов с приглашенными режиссерами. Очень важно иметь профессионального зрителя, а профессиональный зритель – это как раз студенчество, тем более студенчество, которое готовится стать, избрали своей профессией кинематограф. Сегодня документалистика является существенным направлением не только в армянской, но и международной киноиндустрии, а состоявшийся фестиваль «Абрикосовое дерево» становится одним из рычагов ее развития.